Իրադարձությունները վերջին զանգը սերիալում նորից թափ են հավաքում և այս անգամ ամեն ինչ ավելի խորը, զգացմունքային և անսպասելի շերտեր է ստանում։ Հենրին, ով ապրում է բազմաթիվ ներքին հակասություններով, կարծես հայտնվել է զգացմունքների ու իրականության գերված մրրիկի մեջ։ Նա արդեն իսկ ծանր տարավ այն փաստը, որ Անգելինան կարող է իր քույրը լինել, այդ բացահայտումը պարզապես փլուզեց նրա հոգեկան աշխարհը, և նա փորձում է ամեն կերպ խուսափել նրան ցավ պատճառելուց, անգամ եթե դրա համար ստիպված է ձևացնել, թե այլևս չի սիրում նրան։ Սակայն Հենրիի պատմությունը այսքանով չի ավարտվում։ Նրա կյանքում անսպասելի հայտնվում է նոր կերպար՝ Էլիզ։ Սկզբում թվում է, թե նա պարզապես նոր ծանոթություն է, հնարավոր է սեր, փրկություն Հենրիի համար, բայց հենց այստեղ էլ սկսվում է պատմության ամենահետաքրքիր ու բարդ մասը։ Մի օր Հենրին մեքենայով ճանապարհ է անցնում, մտքերի մեջ խորասուզված լինելով, անփութորեն հարվածում է Էլիզի մեքենային։ Սկզբնական զայրույթը տեղ է տալիս, այնուհետև նրանք, այսպես ասած, բախվում են հայացքներով։ Ինչ-որ բան կա այս աղջկա մեջ, որը վեր է հանում Հենրիի մեջ խորը թաքնված զգացումներ։ Այդ ավտովթարից հետո նրանք սկսելու են շփվել, սկզբում զուսպ, ապա ավելի մոտիկ, անկեղծ և հաճախակի։ Էլիզը բարեսիրտ, խելացի ու հասուն աղջիկ է, բայց նրա մասին շատ բաներ են ծածկված մշուշով, և ամեն ինչ այդքան էլ պարզ չէ։ Հենրին դեռ տեղյակ չէ ամենակարևոր փաստից՝ Էլիզն էլ կարող է լինել նրա քույրը։ Այս մութ ու զգայուն գաղտնիքը կապված է նրա մոր՝ Ֆրիդայի հետ։ Ֆրիդայի մասին գրեթե ոչինչ հայտնի չէ։ Նա տարիներ շարունակ հեռու է եղել իր որդուց, նրա ներկայությունը գրեթե մոռացվել է, և հիմա, երբ Հենրին տառապում է իր անցյալի ու ներկայի բախումից, Ֆրիդան դառնալու է առանցքային բանալի այս հանելուկի լուծման համար։ Ընդամենը ամիսներ առաջ Ֆրիդան վերադարձավ ու ցանկանում էր որդուն վերադարձնել, բայց դա նրան չհաջողվեց, քանի որ Միքայելն ու Հենդոն նրան ուղղակի գրողի ծոցն ուղարկեցին։ Իսկ այսօր նա վերադառնալու է, բայց արդեն ոչ միայնակ։ Նա եկել է դստեր հետ, ու երբ Հենրին տառապում էր, որ Անգելինան իր քույրն է, կարծեք թե նա հայտնվել է նոր թակարդում։ Սկզբում համենայն հավանականությամբ կբացահայտվի, որ Ֆրիդան ունի դուստր, որի գոյության մասին Հենրին երբևէ չգիտեր։ Իհարկե, Հենրին նաև չգիտի, որ Ֆրիդան իր մայրն է, և Աննան իր հարազատ մայրը չէ։ Եվ այդ դուստրը հենց Էլիզը կլինի։ Այս շրջադարձը ոչ միայն հուզականորեն կսասանի Հենրիին, այլ նաև կստիպի նրան կասկածի տակ դնել սեփական ընտրությունները, զգացմունքները։ Նա փորձելու է մոռանալ Անգելինային, գտնել նոր ապագա Էլիզի հետ, բայց կպարզվի, որ նա կրկնում է նույն սխալը, որի զոհն արդեն մեկ անգամ եղել էր։ Եվ այս բացահայտումը դառնում է սերիալի հաջորդ բեկումնային փուլը։ Ֆրիդայի վերադարձը կլինի ցնցող ու հուզիչ։ Նա լուռ քայլերով կմտնի իր որդու կյանք, կրելով այն բոլոր գաղտնիքներն ու սխալները, որոնք տարիներ շարունակ թաքցրել էր։ Եվ հենց այդ խոստովանություններից հետո, հավանաբար, Հենրին կհասկանա, որ չի կարող հեշտությամբ հաղթահարել այս ճշմարտությունները, որը շրջապատում են իրեն։ Հնարավոր է, որ նույնիսկ Էլիզը տեղյակ չէ իր իսկական ծնողների մասին, և երբ ճշմարտությունը բացահայտվի, ստիպված կլինեն դադարեցնել իրենց զարգացնող հարաբերությունները, իհարկե նորից ցավոտ կերպով փորձելով վերակառուցել իրենց կյանքի հիմքերը։ Այս բոլոր իրադարձությունները բացարձակապես համապատասխանում են Դիանա Գրիգորյանի սցենարային ձեռագրին՝ անսպասելի շրջադարձեր, ցավալի ճշմարտություններ և մարդկային հարաբերությունների խորը հոգեբանական արտացոլում։ Վերջին զանգը սերիալը շարունակում է մնալ այն սերիալը, որը պահում է հեռուստադիտողին էկրանին գանված։ Իսկ նման զարգացումներով այն կարող է վերածվել իսկական դրամատիկ վեպի՝ լի ողբերգությամբ, սիրով, կորստով ու հաշտեցման հույսով։ Դե ինչ, եթե համակարծիք եք, գրեք՝ արդյոք դուք էլ եք կարծում, որ հնարավոր է, որ բացահայտվի, որ Էլիզը Հենրիի քույրն է և Ֆրիդայի դուստրը, և ինչպես կտանի Հենրին այս ճշմարտությունը, երբ բացահայտվի շուրջ բոլորը կարծես քույրեր ու եղբայրներ են, բայց դրանցից ով է իրական
դա ամենավերջին սերիաներում հավանաբար։ Դե ինչ, իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի միասին բացահայտենք սերիալի շուրջ կատարվող իրադարձությունները և որպեսզի դուք առաջինը տեղեկացված լինեք նոր սերիալների, սերիալներում կատարվող փոփոխությունների, շոու բիզնեսյան անցուդարձի մասին և ոչ միայն։ Տեսանյութի մեկնաբանություններ բաժնում էլ գրեք արդյոք համակարծիք եք և գրեք, թե Վերջին զանգը հեռուստասերիալում որ կերպարին ու որ դերասանին եք ամենաշատը հավանում և որ կերպարի ու դերասանի մասին կցանկանայիք ավելի շատ տեղեկատվություն ստանալ, իսկ Լիլիթը շատ շուտով դուրս է գալիս իր զգացմունքային միջավայրից և սկսելու է բացի բառերից անցնել նաև գործի։ Իսկ թե ինչ է անելու, կարող եք դիտել մեր կողմից պատրաստված նախորդ տեսանյութերում։ Լիլիթը ձեռքերը ծալած չի նստելու և ոչ մի կերպ Աննային ու Սոսին չի թողնելու, որպեսզի նրանք հանգիստ ապրեն, քանի որ Հայաստան գալով նա շատ լավ հասկանում է, որ Սոսին արդեն կորցնում է, իսկ Աննան ծննդաբերել է որդուն, բնականաբար որդին ողջ է և առողջ, իսկ թե ինչու Միքայելն ասաց, որ նա Աստծո ձեռքերում է, դեռ հայտնի չէ, բայց ամեն ինչ դեռ առջևում է։ Սպասեք նոր հետաքրքիր տեսանյութերի։